Միլիոնավոր դոլարներով ու եվրոներով հաշվող կաշառքներ, գնված զեկույցներ, կեղծված քվեարկություններ ու կոռումպացված եվրոպացի խորհրդարանականներ։ Ադրբեջանի սկանդալային գործարքները բացահայտվում են պաշտոնապես Եվրոպայի խորհուրդը խորհրդարանական վեհաժողովում, աննախադեպ ու բացառիկ հետաքննություն է սկսել։ Սա կարմիր քարտ է ցույց տրված Ադրբեջանի խավարային դիվանագիտությանը։ That he should find new markets for trading. The government in Azerbaijan. Your position was tenable. Ամեն ինչ սկսվեց Եվրոպացի խորհրդարանականների բողոքով, ԵԽԽՎ նախագահի հրաժարականի պահանջն ու Ագրամունդի փախչելը վերջին կաթիլն էին։ Գրեթե ոչ ոք չի կասկածում Ադրբեջանը կաշառել է նույնիսկ ԵԽԽՎ նախագահին։ Եվրոպական մամուլը թվեր հրապարակեց, ԵԽԽՎ-ում ալիևները տարեկան 30 միլիոն եվրո են բաժանում։ Stop. ԵԽԽՎ-ը վերջին լիագումար նիստում կառույցի հեղինակությունը փրկելու համար որոշվել էր, անկախ հետաքննող արտաքին հանձնաժողով կստեղծվի։ Հիմա ԵԽԽՎ բյուրոյի նիստում ընտրվել են այդ հանձնաժողովի 3 հեղինակավոր դատավորները։ Հայկական պատվիրակությունը պնդել է, նրանք պետք է լինեն անաչար ու անկաշար։ Որպեսզի միջազգայնորեն հաստատվեն այն պնդումները, որ այո, Ադրբեջանը որպես իր արտաքին քաղաքականության բաղադրիչ օգտագործում է այսպես կոչված խավիարային դիվանագիտությունը։ Մինսկի խմբում Ադրբեջանը չի կարողանում առաջ գնալ միջազգային կառույցներում զեկույցներն ու բանաձևերը հակամարտության կարգավորման հարակից մթնոլորտ են ստեղծում։ Ադրբեջանը պատրաստ է հանուն դրա կաշառել բոլոր հնարավոր կառույցներում եւ բոլոր պատրաստակամներին։ Ակնհայտ մեզ պատերազմով սպառնացող թշնամական երկրին զրկել իր արտաքին քաղաքական կարևոր բաղադրիչներից մեկից, դա ինքնին ես համարում եմ հաջողություն։ Զեկույցը ներկայացվելու է տարեվերջին եւ հրապարակային բոլոր հետևանքներով պետությունների հեղինակության հարցը հարվածի տակ դնելով ու նոր հետաքննությունների սկիզբ դառնալով, օրինակ Սարսանգի վերաբերյալ Մարկովիչի եւ Արցախի մասին Վոլտերի զեկույցների դեպքում։ Անի Ավետյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։